Երեք լուածի մերտությունը նշեց, որ շարաջակցում է Նիկոլ Փաշինյանին և իրենց նաև հեսպես պարտքն է աջակցել է իր իշխանություններին։ Այս հայտարարությունից հետո ձեր կարծիքով Հայաստանում տրամադրությունները ինչ-որ առումով կարող են փոխվել, նաև ձեր աջակցությունը ինչ-որ առումով նվազի։ Ոչ, ես բացառում եմ, որ որևէ հայտարարությամբ պայմանավորված մեր հանրային աջակցությունը կարող է նվազել կամ պակասել։ Ես կարծում եմ, որ մեր հասարակության խելամիտ այն ներկայացուցիչները, ովքեր որ լսել են այդ հայտարարությունը, բնականաբար դրա տողատակերում շատ լավ հասկացել են, թե ինչ ի նկատի ունի Ռուսաստանի Դաշնության նախագահը, որովհետև կարծում եմ, որ դա կլիներ միամտություն կարծել, որ որևէ այլ հայտարարություն պետք է այդ մակարդակում և այդ ձևաչափում հնչեր։ Իսկ մենք ունենք թե ինֆորմացիայի մեր աղբյուրները, թե Ռուսաստանից եկող այլ ազդակները, որոնք միանգամայն այլ բանի մասին են վկայում, և կներեք, այսքանով ես սահմանափակվում եմ։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը չունի որևէ այլ ընտրանք, որովհետև նախորդող օրերին, երբ քաղաքական կուսակցություններին մեղադրում էին վարչապետի թեկնածուի անունը չբարձրաձայնելու մասին, ընդամենը շատ պարզ օրինակ կարող են բերել։ Մենք այսօր ունենք ողբերգական հետևանքների հասցրած անձ, բազմաթիվ անգամներ խոսել ենք այս մասին, և առաջին հերթին պետք է վերացվեր այդ ողբերգություններին հասցրած չարիքի արմատը, որը այս դեպքում ես կրկնում եմ Նիկոլ Փաշինյանն է իր անձնական պատասխանատվությամբ և իր թիմով բնականաբար։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի մեջ արթնանալու է վաղ, թե ուշ այդ գիտակցությունը, որ ինքը պատասխանատու է և ինքը պարտավոր է հեռանալ։ Այլապես հակառակ դեպքում, օրեր անց կամ շաբաթներ անց, Նիկոլ Փաշինյանը ցանկանալու է հրաժարական տալ, սակայն նրան այլևս այդ հնարավորությունը հանրությունը չի տալու, քանի դեռ կա հնարավորություն, Նիկոլ Փաշինյանը կարող է ինքնակամ հեռանալ, այլապես հետո այդ հնարավորությունը այլևս չի լինելու։